Գործընթացից մեկնարկից ի վեր Հայաստանը շատ կառուցողական է եղել եւ Հայաստանը ունի քաղաքական կամք, երբ ցուցադրել է այդ քաղաքական կամքը արագ կարգավորման հասնելու եւ գործընթացի հաջողությունը կախված է Թուրքիայի համապատասխան կառուցողականությունից եւ քաղաքական կամքից։ Ինչպես տեսնում եք, մինչեւ այս պահը առանձնապես մեծ առաջընթաց չկա, դա տեսանելի։ Այդ հարցի շուրջ Հայաստանի արտգործնախարարությունը նույնպես հայտարարությամբ հանդես է եկել ամիսներ առաջ։ Մեր տրամաբանությունը հետևյալն է, որ ամենակարևորը քաղաքական կամքն է։ Եթե այդ քաղաքական կամքը կա կարգավորելու, ապա հանդիպման վայրը դառնում է զուտ տեխնիկական հարց։ Եվ բացի այս, Թուրքիայի կողմից հնչեցված առաջարկը այն ժամանակ հանդիպում անցկացնել Երևանում ենթադրում է, որ մեր թուրք գործընկերները գործընթացը տեսնում են կամ ուզում են տեսնել որպես իրապես երկկողմ գործընթաց, բայց այդ համատեքստում մի փոքր տարօրինակ են Թուրքիայի տարբեր պաշտոնյաների կողմից հնչող հայտարարություններն առայն, որ իրենք գործընթացը կոորդինացնում են կամ համաձայնեցնում են Ադրբեջանի հետ։